Papo Canonic. Tu? Կրճան Միխայել. Սարգսյան Նարեկ. Դու? Ասատրյան Շալիկո. Այս քարյակի անուն ազգանունները կրակային պատրաստության ավանում բոլորը գիտեն։ Նրանց հաջողվել է շարքի ցանել թշնամու կենթանի ուժն ու զին տեխնիկան, նաև հատուկ ջոկատայիններով լցված մի քանի մարդատար ավտոմեքենա։ Տիկունք էր ուզում ներ ստափանցել, ոչինչ չասենք ինքը։ Մեջ ագայսով ու հաշվարկով ոչնչացրել են և կենթանի ուժը, և տեխնիկան։ Դրանից հետո էլինք մարդ էր մղել, որ ինձ հաճախում էլի մեծ հաջողություններ ունեցել։ Պիխոտն են ոչնչացրել,